Սև ու նարնջագույն տուֆերի համադրություն։ Տուրիստն անմիջապես հասկանում է, որ Երևանում է։ Թուֆենկյան ավանդականը ներսից էլ համահունչ է անվանմանը։ Ամենուր հայկական գորգեր են։ 85 սենյակներից յուրաքանչյուրի պատին լուսանկար հին Երևանի կյանքից։ Կարծում եմ տուրիստների համար որևէ հետաքրքրություն չի ներկայացնի, որ գա ու իրենց գա, ասենք ինչպես Լոս Անջելեսում։ Մարդը պիտի զգա, որ Հայաստանում է եւ որն է այս երկրի յուրահատկությունը։ 4-5 աստղանի ծառայություններ 3 աստղի գնով թուֆենկյաններն այսպես են աշխատելու։ Չեն բացառում ցանցի ընդլայնումը Հայաստանից դուրս։ Տեղեկություն ունենք, որ շատ տուրիստական խմբեր Հայաստան գալով գնում են նաև Վրաստան։ Եթե Վրաստանում էլ ունենանք հյուրանոց, դա իր հերթին կմեծացնի տուրիստների հոսքը Հայաստան։ Թուֆենկյանն այսօր 4-րդ հյուրանոցն է բացում Հայաստանում։ Միջոցառմանը պետության ղեկավարն է ներկա։ Տուրիզմը գերակա ոլորտ է հայտարարված։ Հյուրանոցների թվի աճը միայն օգնելու է զարգացմանը։ Կարիք կար այս հյուրանոցների բացվելու, այս դու գիտեք, այս տարի արդեն 4-5 հյուրանոց են բացվում, մի այդքան էլ բացվելու են, մի այդքան էլ բացվելու են հաջորդ տարի, սա տուրիստական շուկայի պահանջարկն է։ Հայաստան եկող տուրիստներն առնվազն 2-3 օր Երևանում են մնում։ Ճարտարապետությունից բացի քաղաքապետը հյուրանոցի տուրիստական նշանակությունն է կարևորում։ Արդեն Երևան քաղաքում ունենք մոտ 50 հյուրանոցային համալիրներ եւ 50 մոթելներ եւ դեռ կարիքը կան։ Թուֆենկյան հյուրանոցի նախագծմանը հայ եւ ամերիկացի ճարտարապետներ են մասնակցել։ Ավանդական ոճի ու ժամանակակից հարմարավետության համադրությունն այն է, ինչ տուրիստն է ուզում, համոզված են պատասխանատուները։ Մարդիկ ժամանելով տվյալ երկիր, կարծես թե հաղորդակից են լինում տվյալ երկրի ավանդույթներին հենց գիշերակացի պայմաններում։ Որքան շատ հյուրանոց, այնքան ցածր գներ ու բարձր որակ, տուրիզմը զարգացնելու հայաստանյան բանաձևն է։ Մասնագետներն ասում են, եթե տուրիստների աճի դինամիկան պահպանվի մոտակա 2 տարում, ապա առնվազն 10-15 նոր հյուրանոցի կարիք կունենանք։ Արկադի Գրիգորյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։